Մազերս կտրել եմ, լավ ա, չէ՞, կողերը։ Հա, սենց ավելի ես բրոկոլիի նման։ Էս խնդալու չի արդեն, էս բուլինգի գագաթնակետն Մի չափազանցրու։ Չէ, էս արդեն գագաթնակետն է, ես գնում եմ, ես չեմ կարող։ Արի։ Կարող եմ մի քիչ նստենք ստե նստարանի։ Արա դե ջահել տղա, ես ինչ նստել, ինչ բան։ Դու գիտես, որ ես ոտերի խնդիր ունեմ։ Նա դու իմ թույլ տեղին կպած, Սկսեցիր էլի։ Ես գիտեի, որ դու սենց ես։ Արի գոնե միտեղ նստենք, հաց ուտենք։ Նայ, մի քիչ առաջ, ես արդեն ֆիքսել եմ, մի քիչ առաջ ես քեզ ասացի արի գնանք միտեղ նստենք, դու ասիր չէ, արի Ռինգոյից ինչ որ մի բան պատվիրենք ուտելու։ Հիմա դու ինձ հակառակվելու համար ուղղակի ուզում ես գնանք միտեղ։ Արա դե լավ։ Արա մի բարդացրու ամեն ինչ։ Ես ընկերություն։ Մի ախ ես պանիկայի մեջ ինչ ա եղել։ Ռինգոյից պատվեր եմ արել, պոնչիկը չբրեկի եմ պատվիրել։ Իրանց մոտ ակցիա կա, եթե 50 րոպեվա ընթացքում չմոտեցրեցին պատվերը, ուրեմն անվճար ա լինում առաքումը։ Հա ու 15 րոպե մնաց։ Ձեր Ռինգոյի առաքումը։ Այսինքն, եթե մի 15 րոպե ուշացնեք, չէր լինի, չէ՞, անպայման պիտի իր ժամանակին բերեիք։ Մի սկսի էլ էլի։ Ինքն գնացեք։ Այս Ռինգոյի չբուրեկիները ինքան եմ սիրում։ Կորես լովն։ Ես քեզ այն անգամ էի ասել, որ ճպճպացնելով պիտի չուտես, չէ՞։ Հա դե ինչ անե։ Առավոտվանից հակառակ։ Ես գնում եմ։ Դե գնում ես գնա, գնում ես գնա։ Չես ասում մնա, մի գնա։ Չէ։